նոր ծնված երեխաները, թե կո հիմա այդ ռումբի ձայնի տակ են սրանից, հետո ձայները չէ լսում։ Առավոտյան երբ խաղաղ էր դեռ, ծնվել է մեկ երեխա Կեսարյան հատման ճանապարհով, և երկու հոգի ունեինք ծննդաբերության մեջ, հենց ռմբակոծությունը սկսվեց, իսկ ունիչեցրեցինք նկուղային հարկ, մեկ ծննդաբերություն ունեցանք բնական ճանապարհով, նկուղում տղա երեխա ծնվեց, իմիջալուց երրորդ տղան էր ծնվել, և որից հետո ինչ-ինչ պատճառներից մանկաբարձական վիճակից ելնելով մեկ հատ ծննդաբերություն ավարտեցինք Կեսարյան հատումով արդեն վիրահատարանում ռմբակոծության տակ։ Ինչ մենձեր պատկերացրացում էր, բալիկս կծնվում ու կապադվալում ու կնինք։ Քանի կիլո է ծնվալ։ Երեք ու կես։ Երեք ու կես, հա։ Ձեր երրորդ որդին ա, չէ։ Ինքն ա նկուղում ծնվել, հա։ Այո, հա։